սկսեցինք, 8 հանացինք, հանաց 2, 7, ճիշտ է։ Բաբկենն է Գորիսի IQ կենտրոնի սաներից, ճապոնական հաշվարկի այս մեթոդին մի քանի ամիս է ինչ տիրապետում է, համակարգչից արագ է հաշվում, ասում է, եթե լավ սովորի, կկարողանա նաև բազմապատկել ու բաժանել, աշխատել քառանիշ և հնգանիշ թվերի հետ։ Իրենից պահանջվում է միայն կենտրոնացում։ Սա հաշվի չէ, որը մենք ասում ենք աբակ, սա ունի 4 գունդ ներքևի մասում, 1, 2, 3, 4, իսկ վերևի մասի գունդը մենք անվանում ենք 5, և սրանով մենք կարողանում ենք գումարել և հանել, չէի սիրում մաթեմատիկան, բայց երբ եկա IQ կենտրոնը, սկսեցի սիրել։ Մենթալ թվաբանության կենտրոնում երեխաները բացահայտում են միտքը մարզելու գաղտնիքները, սովորում թվերի աշխարում չխճճվել և այդ ամենը խաղերի տեսքով։ Այստեղ մտքի պայքար է, աբակ հաշվից սարքը շատ դեպքերում հազիվ է դիմանում երեխաների արագությանը։ Կարողանում ենք դպրոցում ավելի արագ հաշվել, 8-ով գումարում ենք, իր ցուցամատով հանում ենք, օրինակ 2 հանաց 3, ու շատ էլ լսում ենք, կենտրոնանում ենք, կարողանում ենք, սովորենք, բայց դե երկնիշ մի քիչ դժվարանում։ Թվաբանության այս նոր մեթոդը մարսում է երեխայի ուղեղը, զարգացնում աջ և ձախ կիսագնդերը։ Մենթալ թվաբանության ուսուցչուհի Հերմինե Ակլունցի խոսքով երեխաների հետաքրքրությունը մեծ է, եթե երեխան թվաճանաչը կարող է հաճախել պարապունքներին։ Սկզբից սովորում ենք մի անիշներով հաշվել, հետո փոքր ընկեր են սովորում, մեծ ընկեր, հետո երկնիշներով, եռանիշ, քառանիշ, արդեն լավ տիրապետելով դա, մենթալ պատկերացնելուց, հետո արդեն կարող են անցել բազմապատկում և բաժանում։ Մենթալ թվաբանությունը ամրապնդում է հիշողությունը, ծնողները նկատել են հաշվարկի այս նոր մեթոդին տիրապետելով, փոքրիկները նաև այլ առարկաներն են սկսել լավ սովորել։ Արդեն 3 ամիս է ինչ իմ երեխան հաճախում է այս կենտրոնը և նկատում եմ, որ զարգացել է վերլուծական միտքը, արագ հաշվելու ունակությունները։ Գոյություն ունի պորտալ սայթ, մենթալ թվաբանության և էլեկտրոնային տարբերակը, իսկ ինչ որ երեխաները դուք տեսակ կատարում են աբակով, դա համակարգչով է, շատ ավելի լավ է, երեխաները համակարգչով զբաղվում են օգտակար բանով և տնեցիներով էլ իրանց հետ միասին մենք էլ եք սովորում։ Մարզում գործում է 2 IQ կենտրոն, պարապունքները անցնկացվում 1.5 ժամով, շաբաթական 1 անգամ, վճարովի են։